Եկեք լուծենք այս խնդիրը։ Երանգյան ամենափոքր անկյունը 10 աստիճան է։ Ամենամեծ անկյունը մյուս 3-րդ անկյունից մեծ է 4 անգամ։ Գտնել երանգյան բոլոր անկյունների արժեքները։ Ահա ենթադրենք ունենք նման մի երանգյուն եւ այդ երանգյան ամենափոքր անկյունը 10 աստիճան է։ Իսկ սա այս երանգյան ամենափոքր անկյունն է, ուրեմն սա կլինի 10 աստիճան։ Երրորդ անկյունը եկեք նշանակենք x-ով։ Ահա, սա կլինի x, իսկ ամենամեծ անկյունը այս երրորդ անկյունից մեծ է 4 անգամ։ Նշանակում է, այն հավասար է երրորդ անկյուն անգամ 4։ Այսինքն, ահա սա 4x։ Գիտենք, որ երանգյան ներքին անկյունների գումարը հավասար է 180 աստիճանին։ Ուրեմն, եթե մենք սրանք իրար գումարենք, կստանանք 180։ Եկեք գրենք 4x գումարած x գումարած 10 հավասար է 180-ի։ 4x գումարած x կստանանք 5x։ Գրենք 5x գումարած 10 պետք է ստանանք 180։ Եթե երկու կողմից հանենք 10, կստանանք, որ 5x-ը հավասար է 170-ի։ Իսկ x-ն էլ հավասար է 170 բաժանած 5։ Ինչի է սա հավասար? Եկեք մի անկյունում գրենք. 170 բաժանած 5. 17-ի մեջ 5-ը կրկնվում է 3 անգամ. 3 անգամ 5 15. 17 հանած 15 2, իջեցնում ենք 0-ն, 20-ի մեջ 5-ը 4 անգամ, ահա, 0 մնացորդ, հետևաբար սա հավասար է 34-ի, ահա, x-ը հավասար է 34 աստիճանի, և մնաց միայն գտնենք ահա այս անկյունը, սա հավասար է 4 անգամ x, ուրեմն 4 անգամ 34, եկեք հաշվենք 34 անգամ 4, 4 անգամ 4 16, 6-ը գրում ենք 1-ը փոխանցում, 4 անգամ 3 12, գումարած 1 13։ Ահա, նշանակում է սա էլ հավասար է 136 աստիճանի։ Ահա, մեր երանգյան անկյուններն են 10 աստիճան, 34 աստիճան եւ 136 աստիճան։ Եկեք մեկ այլ խնդիր էլ լուծենք։ Ահա ունենք մի գծագիր։ Տեսնենք, թե ինչ է մեզ տրված։ Ունենք, որ ահա այս անկյունը հավասար է 4x-ի, իսկ սա հավասար է 2x-ի։ Եվ եթե ուշադիր լինենք, ահա այս երկու հատվածների վրա ունենք այս նշանը։ Իսկ դա, եթե հիշում ենք, նշանակում էր, որ դրանք իրար զուգահեռ են։ Եկեք ահա այս կողմում գրենք, որ AB-ն զուգահեռ է CE։ Դուք հավանաբար կմտածեք, որ ահա այս անկյունը եւ 2x-ը հակադիր անկյուններ են, բայց ոչ, պետք է ուշադիր լինել։ Հակադիր են համարվում այն անկյունները, որոնցից մեկի կողմերը մյուս անկյան կողմերի շարունակությունն են։ Իսկ այս դեպքում մենք չենք կարող ասել, որ AC-ն CE-ի շարունակությունն է։ Եթե մենք ցանկանում ենք ցույց տալ, թե որ ուղին է պատկանում CE-ն, եկեք սաջնջենք, որպեսզի դուք չմտածեք, որ դրանք իսկապես հակադիր անկյուններ են։ Եթե մենք ցանկանում ենք ցույց տալ, թե որ ուղին է պատկանում CE-ն, ահա, եթե երկարեցնենք, կստանանք այս ուղիղը։ Եվ ինչպես տեսնում եք, դա ոչ մի կապ չունի AC-ի հետ։ Եկեք նաև երկարեցնենք եւ գծենք այն ուղիղը, որին պատկանում է AB հատվածը։ Ահա։ Դիտարկենք այս երկու զուգահեռ ուղիղները։ Եթե վերցնենք BC կամ BD հատվածը, ապա կարող ենք ասել, որ դա երկու զուգահեռ ուղիղների հատողն է։ Եկեք դիտարկենք, թե ինչ անկյուններ են առաջանում։ Ունենք այս անկյունը, որը հավասար է 4x-ի, եւ այս անկյան համապատասխան անկյունը կլինի սա։ Իսկ մենք գիտենք, որ համապատասխան անկյուններն իրար հավասար են, նշանակում է սա նույնպես կլինի 4x։ Ահա։ Հիմա մի հետաքրքիր բան ստացանք։ Ստացանք, որ 4x-ը եւ 2x-ը կից անկյուններ են։ Իսկ կից անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի։ Եթե մենք նշանակում ենք 4x-ին, գումարենք 2x, կստանանք 180։ Տեսնենք ինչ է ստացվում։ 4x գումարած 2x հավասար է 6x-ի։ Գրենք 6x-ը հավասար է 180-ի։ Եվ ինչի է հավասար x-ը,
x-ը հավասար է 180 բաժանած 6, որն էլ հավասար է 30-ի։ Նշանակում է, 2x-ը կլինի 60 աստիճանի անկյուն, իսկ ահա 4x-ը, սա կամ սա, հավասար կլինի 4 անգամ 30, այսինքն 120-ի։ Հասա 120 աստիճան և սա նույնպես 120 աստիճան։ Ահա։